Ուստի կխնդրեմ, որ հիմա կանգնենք ոտքի, հայ քրիստոնեական աղոթքով շարունակենք մեր այսօրվա պաշտամունքը։ Այմեն, որ եկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկես Տե արքայություն քո, Եղիցի կամքո, որպես եկինք երկրի, զհացմեն հանապազոր, տուր մեզ այսօր, թող մեզ սպատիս մեր, որպես եղմենք, թողունք մերոց պարապանած, և մի տանի զմեզի փորձություն, Ալյայից չարեն։ Զիքոյ արքայություն և զորություն և պարկ հավիտյանս։ Ամեն։ Հիմա ամեն բան մի կողմ են գնում և լսում ենք Աստծո խոսքը։ Փառք տանք Հիսուսին, որ դարձյալ հավաքվելով իր դուրը իրեն բաշխելու աղոթքով սկսենք։ Փառք տանք Տեր Հիսուս, որ թուն հոս մեր հետ ներկայես, կխնդրենք, որ հիմա թուն մեր սրտերը լվաս մաքրես, մեր միտքերը ամեն ինչ են հանե, դուրս մեր միտքերում մեջ են, որ կգնանք մեր ուշադրությունը քեզի տրամադրել, կուզենք, որ թուն մեզի սորվեցնես, կերակրես, որ ճաշակենք աս հոգևոր սնունդը, որ պատրաստել ես այսօրվա համար, որպեսզի մեծնա մեր հավատքը, որպեսզի կրնանք լավ զինվորները լալ, պատրաստել մեզի, որ կրնանք պատրազմի մեջ պայքարիլ և հաղթանակով դուրս գալ։ Հիսուսի անով կխնդրենք, աս բոլորը և ուր որ խոսքդ քարոզվում է աշխարհին 4 կողմը այսօր բդղափերեր է Հիսուսի անով, ամեն։ Ամեն։ Ուրեմն քարոզը սկսել են առաջ, կուզեմ ցեզի երկմը սորվեցնել, ով գիտեք, բայց քիչ դարբեր եղանակով է։ Ալելույա, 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 ամեն, ասի մի քանի խոսքեր է, մեկ խոսք է, որ կգրտնենք, որ մեր հոգին մոդելա Աստծո հոգին, Սուրբ հոգին, որ մեզի սորվեցնե, որ առաջնորդ է, որ մենք պատրաստ ենք իրեն լսելու, որ մեր ուշադրությունը իրեն տրամադրենք, աշխարհին հոգսերը մոռնանք, և այսօրվա Աստվածաշունչեն համարը, որ պիտի կարդանք, Լուկաս ավետարանի 19-րդ գլուխ 9 և 10-րդ համարին վրա կենտրոնված է և ադիք մեր քարոզը է փրկության ուրախությունը քալիս է մեր դունը։ Փրկությունը, որ մեկը ապաշխար է փրկվի, ուրախ կդառնա այդ անձը։ Ինչու, քանի որ մեռած է և հիմա կյանքի անցավ։ Եվ այդ մարդը ուրախությունով կլեցվի և մեր դունը հոս, հույսի դունը, նազովեց եկեղեցին քալիս է, այդ փրկության ուրախությունը։ Հիսուս ըսավ իրեն, այսօր փրկությունը եկավ այս տունը, քանի որ Աբրահամի որդին և մարդու որդին եկավ և փնտրեց և փրկեց անոր, որ գործված էր։ Ուրեմն Հիսուս ինքը քայլեց ավելորդ չանք թափեց, ինքը Աստված է Հիսուս և ինքը չանք թափեց, որ երթա Զաքրիոսին դունը
եւ իրեն փրկություն բերե, որ իր դունին մեջը փրկություն ըլա։ Զաքիոսին ազատեց իր նախորդ կյանքեն, մահի կյանքեն Հիսուս։ Եվ գուզե քեզի ազատել, ինձի ազատել եւ ամեն քո հարազատներուդ, հարևաններուդ, աշխատանք տեղիդ, գործատեղիդ ժողովրդին, որ հիմա մահվա ճամփուն վրան են, Հիսուս գուզե իրենց դալ այդ փրկությունը։ Զաքիոս կտեսնեին իրեն հարևանները իբր թավաջան էր Զաքիոս, ինչու, քանի որ Ռոմի համար կաշխատեր, իրենց փողերը կառներ, կտաներ, կուղարկեր Ռոմ, ժողովրդին հրյաներուն տրամները կհավաքեր, կուտար պետության։ Ուրեմն ամենը կդանային իրեն, որ ինքը թավաջան է, վատ մարդ է, փող է, մեր փողերը ինքը տանում է մեզի քերի բահող կառավարության։ Բայց հիմա Հիսուսը սավ ով է, Աբրահամի որդին եղավ։ Փոխվեցավ, քանի որ Հիսուս հավատարիմ է եւ իր գործը, որ եկավ կատարելու աշխարհի վրա, կատարեց Հիսուս։ Զաքիոսին դունը երթալով։ Եվ մենք կար եղբայրներ քույրեր, եթե գուզենք երջանի գլա մեր կյանքը, երջանկությամբ լեցվի աս եկեղեցին, մենք կար պետք է փնտրենք Հիսուսի ներկայությունը, ներկա լա մեր դուներուն մեջ, մեր եկեղեցի մեջ, մեր անցական կյանքի մեջ, քու կյանքի մեջ։ Երբ որ մարդիկ կուքան Հիսուսին կնվիրեն իրենց կյանքը, կփոփոխություն կկատարվի։ Գործված կյանքը կենթանի կյանք կդառնա։ Եվ երջանկությունով կլեցվի այդ անձերը, ինչպես Զաքիոս երջանկությունով լեցվեցավ իր կյանքը։ Եվ ասի լուրջ հարց մնա եղբայրներ քույրեր, մենք պետք է փնտրենք եւ չիմորնանք կատարելու ինչ որ Հիսուս կանչած է մեզի կատարելու, այդ գործը որ Հիսուս ծրագրած է քո համար, որ գտնես ճամփամը գործված անձերը բերելու Հիսուսին։ Ամեն մեկը դարբեր ճամփա կգտնե։ Կրնալալ մեկը իր հարևանին գտենա որ ծանր վիճակի մեջ է, թորտ մը կտխե, գդանի կնվիրե, կխոսա իրենց կսե ասված մխիթար է, ասված օգնեց ձեզի, ինչ է ձեր դերտը, աղոթեմ ձեր համար, կուզեք աղոթեմ, կհարց կդանի, այդ հարևանը որ ասե այո, աղոթե, կսե իրեն քու կյանքիդ մեջ ինչպես ասված հրաշքներ կատարել է, որ թուն անցամ ջանցերս Հիսուսի պրկու հավդական հայրդ քու փրկիչդ եւ կգնաս առաջարկել, որ ինքն ընդունի Հիսուսին, որպեսզի այդ դժվար բարականերեն դուրս գա։ Նույնիսկ երբ որ բարակաները ծանր են, երջանկությունը կստանա սրտի մեջ այդ անձը։ Եվ աս է մեր գործը, որ գործվածները բերենք Հիսուսի։ Այսօր համար եկեղեցիները կան, որ մահով լեցված են, քանի որ չեն բերեր անհավատներուն եկեղեցի, հեթանոսներուն չեն բերեր, նոր կյանք չկա, ուրեմն եղածն ար գմերնի։ Կամ հարաճ մի գերտանք, կամ գմերնինք։ Հիսուս ասավ այդ ջուղերը, որ բդուղ չեն բերեր, հայրը երկինքեն կգդրե և ուր կգցե գրագի մեջ, գրագի լիջին մեջ։ Ուրեմն, եթե քու կյանքիդ մեջ երջանկություն չկա, թուն քեզի քննե եղբայրս, քույրս։ Թուն գադարում ես Հիսուսին առաջարկածը, ոչ թե միան առաջարկ, ըստիպված պետք է կատարես, եթե Հիսուսին հնազանդ պիտի ըլլաս, ըստիպողական է, ոչ թե եթե գուզես գնես, եթե չես ուզեր դունը գնստիս, ավակ պան չկա, անոնք որ դունը գնստին, ան ջուղերն են, որ պիտի գդրվին և երթան գրագի լիջին մեջ, լավ իմացիր, լուրջ խնդիր է։ Ադոր համար գտեսնենք մարդիկ, որ անցապ իրենց կյանքի մեջ տխրություն կա, և իրենց դունի մեջ տխրություն կա, և իրենց եկեղեցին մահացել են, քանի որ իրենք անցամ չեն արներ այդ քայլերը։ Հիսուս Աստվածը լալով եկավ
եւ ինքը միսիոնարություն ըրավ։ Ինքը քնած Զաքեոսին դունը ինքին հրավիրեց։ Ինքը ասավ ես կուքամ քու դունդ։ Բայց չունիս սպասելու հրավերի, որ մեկը քեզ հրավիրի եկուր իմ դունս ասե ինչ կա սիրտիդ վրա։ Թուն գնաս երթալ։ Մանավանդ որ տեսնես այդ մարդը պետք ունի իրեն կյանքի մեջ դժվարություն կա, թուն իրավունք ունիս, Աստված քեզի տված է այդ իրավունքը, իշխանությունը, որ երթաս այդ կորսված անձին վկայես։ Այդ օրինակը դեպի որ մեկը եթե դենաս վատե քույրը կամ հարևանը յալիս թորտը, բայց ադի մեկ օրինակ է, ադորմեզատ շատ ուրիշ կերպեր կա վկայելու, ասենք եթե ցուն գիտես մեկը որ դխուր է, եւ ասենք աշխատանքի տեղը, գտնաս իրեն աստվածաշունչեն համար մտալ քաչարներու համար, ասենք մեկը կճանչնաս, որ շատ դխուր վիճակի մեջ կապրի, կտուտաս համարը, որ այդ մարդը այդ համարը գարթալով օրդությունը ստանա։ Թուղթին վրա գտնաս կրել կամ դեթե դբիչ ունիս դունը դբել, այդ համարը դալ իրեն նվեր։ Գործված էինք և Աստված Հիսուս ինքը կդավ մեզի։ Եվ կդավ և վերանորոգեց, ոչ թե միայն կդավ, Լուկաս 15-րդ գլուխ 37-րդ համարի մեջ գրված է Հիսուս իրենց պատմեց հետևյալը, որ մեկը ցեզ մե ունենալով 100 հատ ոչխար, եթե մեկ հատը գործընծնե, չի թողել 99 հատը անաբադի մեջ եւ չեր թար այդ մեկ հատին յետևեն միջև որ անոր գտնե։ Հարց տվավ Հիսուս, մեկը գանանք Ես անցամբ ոչխար ունիմ, հոս չէ, հոն, Ամերիկա, Ֆրեզնո, ոչխար հովիվ եմ, եղեղեցի հովիվ եմ և ոչխարներուս հովիվ եմ։ Եվ չեմ ուզել ոչխարներես մեկը գործվի։ Կսիրեմ, որ ամենը հոն առողջ ըլան, կհաշվեմ, քանի հատ կա ճիշտ է, ամեն տարի քարունը սարերեն, գիչնեն, քայլեր և քարնուկներեն մեկ-երկու հատ գուտեն։ Բայց եթե ես տեսնեմ, վայ եկերը այդ քայլերուն, ես կգրագեմ զենքով և կսատկեցնեմ, որ եկար իմ ոչխարը սուտելու, վերջ, ես տենամ է, այդ քայլի վերջին օրը գլա այդ օրը։ Եվ կթաղեմ, որբեսի մյուս քայլերը տենան, որ հոն թաղվեր է իրենց եղբայրը, չփորձեն կալ իմ հողս, ոչխարները սուտելու։ Հիսուս շարունակեց 5-րդ համարի մեջ, Եվ երբ որ գտնես, կդավ այդ ոչխարը ուսերու վրա թրավ և երջանիկ եղավ այդ հովիվը։ Եվ երբ որ եկավ դուն, գանչեց իր ընկերներուն, իր հարևաններուն ըսելով, ուրախացեք իմ հետ, որ ես կդա իմ ոչխարս, որ գործված էր։ Տեսակ, մենց ուրախություն կլա իմ դունիս մեջ ար, երբ որ քայլը սպանեմ, որ ինքը պիչի գնա ուդել քարնուկներուն շատ լավ արեցի, ուրախություն գլար, որ քայլերը վերացնենք և ոչխարներուն աբահով բահենք։ Եվ 7-րդ համարի մեջ Հիսուս ասավ, նույնը գսեմ ցեզի, ավելի շատ երջանկություն գլա երկինքի մեջ մեկ մեղավորի համար, որ գաբաշխար է, քան 99 հատ արդար մարդերու համար, որ պետք չունին աբաշխարելու։ Ադի 7-րդ համար է։ Եվ ինչու գիտեք, քանի որ այդ 99 հատին համար արդեն եղել է երջանկությունը։ Ամեն մեկ մարդ, որ աբաշխար է, երկինքի ռեշտակները ուրախ կլան, քեյֆ կլա հոն, հարսնիկ կլա, որ մեկը աբաշխարեց, յանքի քիքի մեջ անունը կգարցանակրվի այդ մարդուն։ Բայց ամեն անգամ չի արձանագրվի, մեկ անգամ պիտի արձանագրվի, երբ որ աբաշխար է։ Հետո մեկ հատ անց աբաշխար է, ավելի նորեն երջանիկ կլան։ Եվ շարունակենք։ Հովիվը դուրսն էր իր ոչխարներուն հետ, երբ որ մեկը գործվեցավ։ Մինակն էր այդ ոչխարը, որ գործվեցավ։ Եվ չէր գիտեր ինչպես տուն պիտի կա։ Գործվածը գալ չի գիտեր տունը ուր է։ Դրա համար գործված է։ Աբահով չսկա գործվածը։
Իմ հողիս վրա հոն 15 էյքր է հողը, հավական մենձ է տարածքը, օրը եկան հարազատներ, ուրիշ երգիր է, մեզի այցելելու փոքր երեխայով։ Եվ գերտային դրանք ոչխարները, ձարերը, տարբեր բաները որ գա հողին վրա, եւ մութ էին գավ։ Երբ բոլորս տուն եկան, տեսակ որ մեկ հատ երեխեք են չկա։ Ամեն մարդ վաթարի լույս փռնեց, քացին փնտրելու այդ երեխան գանչերով անունը, միջև որ կտան հողին մեջը գործված էր մեր հայաթը, անդար գա հողին մեջը, մենց ծարեր գա 20-30 մետր բոյով, հայրուրներով, հոն գործված էր այդ երեխան։ Եվ երբ որ կտան, շատ ուրախացանք, որ հերին իրեն դուն։ Ինքը իհարկե վախացել էր, որ մինակ ըսավ մեզի, չէի գիտեր որ գոմն է դունը։ Չէր գիտեր, հարավ երթա, Հիսուս երթա, արևելք, արևմուտք, այլ մութ ընկավ չգիտեր որ գոմը ուր է, որ դունը փնտրե գտնե։ Ուրեմն շատ սարսափելի է գործվի։ Հետ եղել է որ դու գործվել ես, դե մգերտաս գործվել ես։ Ասենք եթե ավտոյով ես, գործված կոնե գիտես ճանապարհը դիմաց է, կրնաս շարունակել կամ երբ դառնալ, բայց եթե անդարի մեջը գործվել ես, շատ ավելի վատ է, որ ճանապարհ չկա, չես գիտեր ուր պիտի երթաս, ոնց պիտի դես, եւ եթե սարերու մեջ ես հեռախոսներ չի գործեր, որ գրնաս մեկումը զանգել։ Ես անցամ Ալասկա կացի եւ նիկ որսալու անդարի մեջը եւ ուր որ ճանապարհ չկար։ Ահակի կացի անդարի մեջը տեսա հեռախոսը սա չի գործեր։ Ջիպով էի, ջիպ ունեի այնատեն եւ ջիպին անիվը բայթեցավ։ Եվ հոն անդարի մեջտեղը ամենակիչը 20 կիլոմետր հեռու ամենամոտ ճանապարհն հոն խայդարակ վիճակ եղավ, բայց հետս եղբայրս կար, որ ինքը հոն գաբրի եւ իրեն հարևանը եւ մի գերբով անիվը փոխեցինք, ուրիշ անիվ ունեի, բայց կորձիկ չկար, բայց գերբով ստեղծեցինք կորձիկներ եւ փոխեցինք գրցանք օտար չունեինք, որ փչենք մեջը, այդ անիվի մեջը չէին գնար, փչել օդ չկար, ուրեմն գազի բալոն ունեի, գազի բալոնով, շլանքով օդը լեցուցի, գազ լեցուցի այսինքն մեջը, որ ուրի անիվը եւ քյուրը հասանքն է հանեցինք գազը, օդ լեցուցինք, որ գազը չի բայթի, չդրակի, եթե հոն քարոդ է ճամպաները, սուր քարի վրային անցնիս կձագվի անիվը, գազնար կդրակի, ավտոնար ով գիտե ուր կհասնի, վտանգավոր էր այսինքն, բայց Փառք Հիսուսին մեզի ճամփան ցույց տվավ, ինչպես ազատվեցանք այդ վտանգավոր դերեր։ Ուրեմն ոչխարը, որ գործվի, ահավոր է իր համար։ Մանավանդ, եթե արևը դակ է, անաբադի մեջն է, դեղ չգիտեր որ պիտի երթա, գրնալալ արջևը քետ մգա չի գնար անցնել պիտի խեղդվի, կամ սարերը նոր անցրել եկեր է սահուն են, չի գնար մակլցիլ սահին վրա գսահի գինա ոտքը կգդրվի, կամ խորը ծորեր կա, խոս Հայաստան լիքը խոր ծորեր կա, որ չես գնար ար իջնել, ասան խոր է, միսկովենար ետ պիտի ելես, թժվար է, առողջ մարդը հազիվ կրնատի ընել, ոչ թե փոքր երեխան կամ մեծ տարիքովը, բայց դերոջ համար ամեն մեկ ոչխար կարևոր է, ամեն մեկ ոչխար գսիրե Հիսուս, եւ հույսը չի գդրել Հիսուս, քու համար, քու հարևանիդ համար, քու երեխայիդ համար, որ գործված է այս պահին։ Միջև որ ոչխարը չի գտնե, Հիսուս հանգիստ չներ։ Եվ հովիվը չի նեղանար ոչխարին վրա, երբ որ գտնե իրեն։ Ուրախանա ընդհակառակը, չի չղայնանար, չսեր ինչու գործվեցար, եկուր քաշեմ ձեծեմ, չէ, գսիրե, ուրախանա, որ գործված ոչխարը գտնվեցավ։ Եվ ինչպես որ Հիսուսը սավ ուսին վրա գտնե եւ դուն գբերե։ Եվ Հիսուս կուզե քեզի ուսին վրա տնել եւ դանի դուն իր դունը երկինք, ուր որ դուն պիտի երթաս, եթե ապաշխարես։ Ինքը մեր վրա
կետրոնաված, կետրոն թրած է, ինքը չուզեր, որ ոչ մեկը Հիսուսեն հերանա։ Անոնք, որ թժող կերտան, Հիսուսին գամքին հագարակ թժող կերտան, իրենք գնդրեն երթալ հերու Հիսուսեն, իրենց որոշումն է դա, որ Հիսուսին արջև չի խոնարհվին, չի հնազանդին, չի ապաշխարել իրենց մեղքերը, չի զղջան։ Բայց Լուկաս 19-րդ գլուխ 10-րդ համարի մեջ կսե մարդուն որդին եկավ, որ փնտրե ադոնք, որ գործված են և փրգե իրենց, անոնք, որ փնտրե և փրգե, անոնք, որ գործված են։ Աս համարը ամբողջ Աստվածաշունչին միտքն է։ Ինչու Աստվածաշունչը գրված է, որ Հիսուս եկավ գործվածներուն փնտրե, գտնե և փրգե։ Հիսուս եկավ փրգելու, ինչ ասել է փրգել։ Փրգել ասել է նորոգել, վերանորոգել, փոխել։ Հիսուս խոնարհվեցավ, ինքը խոնարհ մարդիկ կսիրեր, հբարտներուն չի սիրեր։ Այդքան խոնարհվեցավ, որ իր աշակերտներուն ոտքերը, գեղտոտ ցեխոտ ոտքերը լվաց։ Դու խոնարհ ես, պատրաստ ես ադակ խոնարհ ըլլալու Հիսուսի նման, ինքն է մեր օրինակը։ Հիսուս բարի հովիվն է։ Ինքը գվերանորոգե քու և Աստծո միջև հարաբերությունը, որ կրնաս Աստծո հետ խոսիլ։ Երբ որ մեղքի մեջ ես, չես կրնար Աստծո հետ խոսալ, երբ որ կյանքդ կեղտոտ է, սիրտդ սև է։ Հիսուս ճամփան ստեղծեց, որ կրնաս հայրին առջևը գայլին և իրեն հետ խոսալ, աղոթել։ Գրված է մենք բոլորս ոչխարներու պես ենք, որ գործված ենք, ամեն մեկը իր ճամփան բռնեց։ Եվ Տերը ամենուն մեղքը Հիսուսին վրա դրավ։ Եսայա 53:6-ի մեջ գրված է։ Հիսուս ամեն մեկուն անունը գիտե, քու անունը գիտե, քու հարևաններոդ անունը գիտե, քու երեխեքիդ անունը անցա ամեն մեկուն գիտե։ Եվ ինքը եկած է աշխարհ, եկավ, որ այդ աղդոտ մարդիկները, որ մեղքով լեցված են անոնց փրկելու։ Ճիշտ է, ոչխարները փախել քացել են, ամեն մեկը մեկ կողմ գործովեր են, Աստծո ներկայությունեն հեռացել են, բայց ադիսել չէ, որ հարկի չեն Հիսուսին համար, շատ հարկի են։ Չենք կրնար երևակայել, որ չափ հարկի է մեկ անձը Հիսուսին համար։ Մենք արժեքը չենք գիտեր, որ Աստված ինքը գիտե այդ անձին հարկը, որ չափ բարձր է։ Եթե գիտնայիր արժեքը, գաղութեիր, լավագույն չանքդ կթափեիր, որ այդ անձը, որ թուն կջանչնաս, որ հիմա թժողքի ճամփան բռնած է, որ իրեն գերեիր թեպի երկինքի ճամփան, թեպի Հիսուսին։ Եվ նույնիսկ ադոնք, որ առաջ եկեղեցի անդամ էին և ապաշխարած էին և հիմա թողել են Հիսուսին, կացել են ետ սատանայի ճամփան, ադանք մարդիկ արկա, որ հավատքի մեջ կապրեին, ես անձամբ գիտեմ հիմա մորցել են հավատքը, սատանային կպաշտեն, բայց անոնք հարկի են, սուրկիկի մեջ կսե, ադանք եղբայրներուն մի մորնակ, կնա իրենց պեր ետ, կաշե, մի թողեր երթան թժողք, իրենց կաշե ետ պեր եկեղեցի, եթե ադանք մարդը ջանչնաս, քաչալեր է իրենց, ստիպողական չէ, բայց քու խոսքերով, քու վարվելագերբով, քաղցուցույն ցույց տալով իրենց, ոչ թե հանդիմանելով, որ վայ, թուն տեսար ինչ քեշ բանարեցի, հիմա թժող պիտի տաս ամոթ քեզի, ազակ լսելու փոխարեն քաղցությունով, մեղրով իրենց սիրտը շահիր, որպեսի ադոնք փրկվին։ Մեր նպատակը փրկել է, ոչ թե իրենց չեկուճով ձեծել, խփել, որ թաստիրակենք, ուժով չես կրնար իրենց ստիպողական փերել եկեղեցի, որ ետապ աշխարհել, բայց քաղցությունով կրնաս։ Ըստ չեմ ասել, որ կնա մեղք գործե իրենց հետ, իրենց որ սիրտը շահիս, չէ, ադակ բան չնես, քաղցուտ լեզուով, բարի գործեր ընելով իրենց շահիր, ոչ թե սխալ քայլ առնելով։ Մատթեոս 16-րդ գլուխ
26-րդ համարի մեջ գսե ինչ օգուտ է մարդումը եթե աս ամբողջ աշխարհին տրամները ունենա ժառանգե եւ գործընծնե իր հոգին այսինքն շատ մեծահարուստ լա Բիլ Գեյթսն ավելի շատ Tesla-ին դերը Իլոն Մասկը որ ամբողջ Tesla-ն որ Tesla ավտոն գիտեք հոսանքի ավտո է մինչև 2030 թիվ ամբողջ աշխարհը միայն հոսանքի ավտո պիտի արտադրեն ոչ մեկ հատ սարյակայով բենզինով ավտո չի ստեղծել ամեն ֆիրմաները Գերմանիա, Ամերիկա, Ճապոն, Toyota-ն, Mercedes-ը, Chevrolet-ն, ամենը բոլորը միայն հոսանքով ավտո պիտի արտադրեն եւ անոնց էլեմենտը ավտոն էլեմենտ է ոտքեն գլուխ է խոշոր էլեմենտ է ակլիմատերը հսկա եւ հիմա Tesla-ն ստեղծել է նոր մեկ հատ ավելի նորը որ 1000 կիլոմետր գերտա մեկ անգամ գլիցկավորես դու նպատին հոսանքին գտնես երկաչման շնորհ ստեղծին լեցվեցավ 1000 կիլոմետր գքշես միջև որ նորեն պետք է լիցկավորես այսինքն գնաս երթալ միջև Բաթումի հոստեղեն եւ յետքան ադակ նոր սարքեր է եւ գուզե $25,000 ծախել թափ նորը հիմա անանքները որ կա $100,000 են այդ նոր հիմա որ ստեղծում են բայց իր նպատակը է որ շուտով շատ արտադրե եւ ավտոները ժողովուրդը գրնա քննել Չինաստանը արդեն ստեղծում է Tesla-ն Չինաստանի մեջ ֆաբրիկա բացել է հազարներով աշխատողներ թրել է Գերմանիա հիմա բացում են մեկ հատ արդեն ստեղծել են սկսել են շինել խոշոր հսկա շենք Gigafactory անունը մեջը 10,000 կորձավոր կգործե այդ մեկ դեղը խամ մե արեստարանը Ամերիկա մի քանի հատ կա այսինքն աշխարհին 4 կողմը տարածվում է ասի գսեմ որ գիտնակ ինքը ոչ չափ փող ունի միլիարդներով միլիարդ սա աշխարհին փողը իրեն պիտի կա այդ փողը որ հիմա նավթ կվաճառեն բենզին որ ավտոտ լցնես գազ որ լցնես սարյատկա որ լցնես այդ միլիարդներով փողը պիտի չորանա վերանա այդ արաբները մուսուլմանները որ այդքան փող կհավաքեն ամեն օր բիլիոններով դոլար վերջը պիտի կա պիտի սոված մահանան եթե ուրիշ գործ չունեն հա պիտի մեկը չուզե իրենց նավթը պիտի նստի նավթը փտի ավրվի ոչ մեկը պիտի ուզե ադոր փոխարեն այդ Tesla-ին ավտոները պիտի առնեն Իլոն Մասկը որ ստեղծում է այդքան փող արդեն հիմա ունի որ ինքը ստեղծել է սարուխ որ գերտա լուսինը եւ գուզե ժողովրդին դանի լուսինը $100,000 դասն է գնաց դոմսը առնեն որ գերտաս լուսինը դենաս յետքաս հիմա կվենե արդեն ստեղծել է փորձերը որ արդեն գերտան աշխարհին դուրս յետքան արդեն հիմա կա ուրեմն ինքը Այդքան փող ունի General Motors-ը, Toyota-ն, ամեն մյուս Mercedes-ը, BMW-ն, ամենը հաշվեցն է իրար հետ իրենց գետրոններուն փողը որ ունին, Tesla-ն ավելի շատ ունի։ Իք ավելի փող ունի, քան ամեն մյուս ավտո ստեղծողները, ֆիրմաները միասին հաշված։ Այդքան հարուստ եղավ, արդեն ասխոսանքի երեսեն։ Եվ թեր ադի հեչ մեկ կատիլ է, ադոր մեջ շատ ավելի գնա, բայց Հիսուս ինչ ասավ? Ինչ օգուտ է, եթե աս ամենը ունիս, Մատթեոս 16:26-ի մեջ, եւ հոգի թժող կերտա։ Ինչ շահեցար։ Աշխարհը քուգտն է, իրենն է հիմա, եւ ավելի պիտի լա 10-20 տարի հետո։ Բայց հոգին գործվին է, վասն ինչ օգուտ, ինչ շահ։ Պիտի թքենք այդ ամեն փողերուն վրա թժող եթե հասնի Աստված չներ։ Աստված գուզե որ ինքը երկինք երթա, գուզե որ թուն երկինք երթաս, Աստված գուզե որ ամեն քու ցանոթները, թարազատները երկինք երթան։ Ամեն մեկ անց Հիսուսին համար թանկագին է։ Միլիարդներով ժողովուրդ կա, 7 միլիարդեն ավելի կա հիմա աշխարհի վրա բնակիչ։ Բայց Հիսուս ամեն մեկուն անցապ անունով կճանչնա եւ կսիրե։ Թուն
բրիլյանտներեն, այդ միլիարդների ու փողերեն ավելի արժեք ունիս Հիսուսին համար։ Նույնիսկ եթե դու կմտածես ես քասիբ եմ, ես ով եմ, Հիսուսին համար դու ավելի հարկի ես, քան ստատամեն ոսկիները եւ փողերը, որ աշխարհի մեջ կա։ Աստված անչափ քեզի կսիրե։ Եվ ինքը բիչի թողե քեզի, որ դու գործվիս եւ ինաս փոսի մեջ եւ երթաս գրագի վիճը, կփնդրե գոր քեզի, եթե գործված ես։ Ուզեք փնդրել ու սերուն վրա տնել եւ դուն բերել։ Շալգել քեզի դուն։ Ինքը կյանքում քեզի չի թողել։ Բայց դու գնաս թողել, դու գնաս մերժել Հիսուսին, ազատ կամք ունիս։ Դու գնաս իր մե հերանալ, եթե ադե որոշումդ։ Բայց ինքը քեզ մե կյանքում չի հերանալ, ինքը քեզի միշտ կսիրե, ինքը փակ սերկերով կսպասում է, որ վերանորոգվիս։ Հովհաննես 21-րդ գլուխ 16-րդ համարի մեջ կգարտանք, ինքը ըսավ իրեն երկրորդ անգամ հարց տվավ. Սիմոն, դու ինձի կսիրես? Հիսուսը հարց տվողը։ Ինքն ըսավ անոր. այո դեր, դու գիտես, որ ես քեզի կսիրեմ։ Հիսուս ըսավ իրեն, ոչխարներուս հոգ տար, խնամք տուր։ Մեր հովիվը Ստեփան եղբայրը բադվելին, Հիսուս իրեն ըսավ, աս ոչխարներուն խնամք տուր, ադե իր կործը, որ խնամք տա ոչխարներուն, հովիվները բադվելիները ադի է իրենց կործը, որ խնամք տա ոչխարներուն։ Պետրոս և Հութան երկուսն ար մեղք կործեցին։ Անցյալորը քեվորքին հետ կխոսեի գսեր հարց տվավ, հետաքրքիր է Հութան եթե չլար ոնց Աստված իր ծրագիրը պիտի կատարեր, ով պիտի մատներ Հիսուսին։ Լավ հարց տվավ, բայց հոսնայք Սուրբ ինչ գսե։ Սուրբ գսե Պետրոս զղջաց իր մեղքին։ Ինչ է Պետրոսի մեղքը քիչեք, որ ուրացավ։ Եվ քանի որ զղջաց, Աստված իրեն ներեց եւ նորոգեց իր սիրտը։ Մատթեոս 27-րդ գլուխ 3-րդ համարի մեջ կգարտանք, որ Հութան զղջաց, բայց չի վերադարձավ Հիսուսին ներողություն խնդրելու։ Հութան Ատքան վադսկաց իր ըրած մեղքին համար, որ կնած ինքնասպան եղավ։ Եվ Սուրբ գսե ով որ ինքնասպանը լա, թժող կերտա։ Ինքնասպան ըլալը մեղք է։ Մեղքը գոյություն չունի երկինքի մեջ։ Մեղավորը չի գնա։ Մեղքին վարձքը ինչ է։ Մահ։ Ուրեմն Հութան իր վարձքը ստացավ, թժող կնած։ Բայց գրնար վերադառնալ Հիսուսին, Հութան Հիսուսին մատնելեն հետո, թավաջան ըլալեն հետո, գրնար Հիսուսին կալ, խոնարվել Հիսուսին ոտքերուն դար, խաչին մոտ երթար և ըսեր ները ինձի դեր, ես թավաջանեցի քեզի, գզղջամ իմ ըրած մեղքս։ Ներողություն խնդրելու համար խոնար հոգի պետք է ունենաս։ Ով որ խոնար հոգի չունի, կյանքում չի գնար ապաշխարել։ Եվ ինչպես կստանա մեկը խոնար հոգի, գիտես, երբ որ իր կյանքին մեջ ցավալի թեփ բադահի, կամ իր գինիգը մահանա, կամ երեխան մահանա, կամ ինքը հիվանդ լարակ լաբիդի, ինքը գիտե որ բիտ մերնի, շատ ցավալի գորուստ ունենա, կխոնարվի այդ մարդը։ Եվ երբ որ խոնարվի, գրնա Հիսուսին ընդունի իբր իր փրկիչը։ Ես շատ ժամանակ անցկացուցել եմ հիվանդանոցներու մեջ, հիվանդներու հետ, որ արդեն պիտի մեռնին, եւ իրենց առաջարկել եմ, որ նա իր մահանալետ առաջ ապաշխարե, որ հավիտյանից թժող չերտաս, երկինք երտաս, Հիսուսը սպասում է քեզ։ Ռոմայացիս 3-րդ գլուխ, եթե կրեք, որ կրեցեք համարները, 9-12-րդ համարի մեջ հարցում մկա, Թուն Հութայի պես պիտենաս կամ Պետրոսի պես։ Մենք գրնանք Պետրոսի պես հլալ եղբայրներ քույրեր, թարնալ Հիսուսին, խնդրել ներողություն
եւ ստանալ իր մեր վերանորոգումը, որ նորոգե մեր սիրտը։ Կամ կրնանք հութայի պես լալ եւ երթալ գորուստի։ Բայց Հիսուս կգանչե որ քեզի եւ ինձի ուշ չէ խոստովանվիր մեղքերդ։ Չես կնար ապաշխարել առանց խոստովանվելու, որ թուն մեղավոր ես, որ սխալ կխործեցիր, հանցագործ ես, որ թուն պատասխանատու ես Հիսուսին այրունը թափվելու համար խաչին վրա։ Եթե ապչապը չես կնար խոստովանվիր, չես կնար ապաշխարել։ Միան ասել ապաշխարեցի, ապաշխարել չէ։ Առաջ խոնար հոգի պետք է։ Եվ երկրորդ պետք է խոստովանություն։ Ինձի մի խոստովանվիր մեղքերդ, Հիսուսին խոստովանվիր։ Ասել դեր Հիսուս, ես գիտեմ, հասկացա, որ ես եմ պատճառը, որ դու մահացար խաչին վրա այրունը թանկագին թափեցիր, որ ինձի փրկես։ Ներե ինձի, որ ես աս սխալը ըրի, ատ մարդեն ատ թրամը քողցա, ադոր սուտ խոսեցա, կամ ինչ որ ըրիր սխալ։ Եվ թողե, որ իր շնորհքը քու վրա իջնե եւ ներե քեզի։ Ընդունիր Հիսուսին շնորհքը, քանի որ իր կորձը է վերանորոգել, որ քու կյանքդ նոր դառնա, երջանկությունով լեցվի։ Ինքը քեզի կնորոգե, եթե թույլ տաս։ Բայց եթե գոբիդ ես, սիրտդ քարացած է, չի կատարվի։ Եթե խոնար հոգի չունիս, հբարդ ես, չընդար։ Եթե չես ուզեր ընդունել, որ դու ինչ մեղքեր կործեր ես, որ չափ վիրավորել ես փրկիչի, չես երթալ երկին։ Ապաշխարել, գիտեք ինչ ասել է եղբայրներ քույրեր, ասել է ճամփա փոխել։ Աս ճամփայով երթաս, թարգալ ատ ճամփայով երթալ, ադի ապաշխարելը։ Հունարեն բառը եթե կարդաս, ասել է ճամփան փոխել։ Նույն ճամփայեն չես քալեր։ Եթե առաջ սուտ կխոսեիր, այլևս սուտ չես խոսիր։ Եթե առաջ ուրիշներուն վրա կխնդայիր, կփամփասեիր, այլևս չես փամփասեիր։ Բայց եթե թուն թեր կփամփասես, թեր սուդեր կխոսիս, ասել է ապաշխարած չես։ Սդից ապաշխարել ես, թուն քեզի խապեր ես։ Աստված պատրաստ է բաց ցերկերով քեզի քրկելու, ընդունելու։ Նույնիսկ երբ որ թուն խապեցիր թուն քեզի, իրեն ճիշտ կրծար խապել, Աստված գիտե ամեն բան։ Թուն քեզին խապեցիր, հարևաններուն խապեցիր, կարող է, դնեցիներուն խապեցիր, բայց Հիսուս գիտե ադիկա եւ պատրաստ է ընդունելու քեզի, որպեսզի իրեն որդին դառնաս, եթե թուն համաձայն ես ապաշխարելու, խոնարհվելու, ընդունելու մեղքերդ, խոստովանվելու իրեն, որ ներե ինձի Տեր։ Հիսուս չուզեր, որ ոչ գործվի։ Հիսուս կներե մեղքերը մեղավորներուն, اد է իր կործը։ Մի խորիկ, որ թուն ատքան շատ մեղ կործեցիր, որ ալ չես կրնար ապաշխարել, որ ալ ուշ է, շատ մեծ բաներ իր հանցակորձ ես, մարդ մերցուցիր, թանակ պոխեցիր, մեգումը մահացա, ալ չես կրնար երկին կերտալ, ատքան վատ կեղտոտ անց մնես, որ հաստատ թժող պիտ երտաս։ Աստված գրնա ներել քեզի ինչպես Պետրոսին ներեց, որ Պետրոս թավաջանեց Հիսուսի, ուրացա, որ Հիսուսին գջանչնա, և քեզի արգները և վերանորոք է։ Եթե ընենք ինչ-որ առաջին հովանու, առաջին կուլուղ 9-րդ համարի մեջ գրված է։ Եթե խոստովանվենք մեր մեղքերը Հիսուսին, ինքը հավատարիմ է, և պիտի ներե մեզի մեր մեղքերը, և պիտի մաքրե մեզի ամեն գեղդոդությունեն։ Ամեն աղդոտ բաները, որ սիրտիդ մեջ լեցված են, սիրտը պիտի մաքրե, սպիտակ պիտի դարձնե Հիսուս, եթե թուն քայլը առնես։ Առաջին թուն պետք է ընդունիս, ասես, որ ես պետք ունիմ ապաշխարելու։ Եթե չես գիտեր, որ պետք ունիս ապաշխարելու գարիք կա, չես կնար ապաշխարել եղբայրս, քույրս։ Ով որ չի գիտեր, որ պետք ունի, գիտես ինչ կսե, ես արդեն քրիստոնյա եմ։ Մենք առաջին քրիստոնյա ազգն ենք հայերը, չգիտեի՞ր։
Ես խի ապաշխարեմ, ես արդեն մոմ գվարեմ, վա, ես արդեն գերթամ եկեղեցի ամեն զադիկ, ամեն ծնունդ, դարին 2 անգամ գմտնեմ եկեղեցի, ես խի ապաշխարեմ, ատմարտը թժողքի մեջտեղը բիդայրի, քանի որ ինքը չի գիտեր, որ ինքը գարիք ունի ապաշխարելու, պատրաստ չէ, ընդունել, որ ինքը մեղավոր է, մի ամաչեր, խոստովանվելու քու մեղքերդ, քու սխալներդ Աստծո, ինձի չէ Աստծո, աղոտ կրե ձունգի եղուր, խոստովանվե, խոնար սիրտ ուզե իր մե, դերը փրկիչետ, ասե դեր իմ սիրտս քար է, բայց չեմ ուզեր թժող կերթալ, կխնդրեմ, որ ինձի խոնար հոգի տաս, և կփոխե քու սիրտդ Տեր Հիսուս։ Երկրորդ, պետք է թարնաս մեղքի կյանքեդ և թարնաս թեպի Աստծո հաճելի կյանքը։ Ինչ որ Սուրբ Գիրքը գրված է, ադի ընես։ Ոչ թե ես ինչ կսեմ, կամ ուրիշը ինչ կսե, կամ աս գիրքի մեջ, կամ այդ գիրքը ինչ գրված է, կինոներու մեջ ինչ կսեն, ադոնք չէ։ Ինչ որ Սուրբ Գիրքը գրված է, ադոնք պետք է կատարես։ Աստծո հրամանները, Հիսուսին ըսածները։ Ղուկաս 22:32 Հոն գարթա և կհասկնաս։ Երորդ, պետք է ընդունիս Աստծո ներողությունը, որ քեզի ներեց, պետք է թուն ընդունիս իր շնորհքը, ոչ թե մնաս մեղավոր միտքով։ Մի մտածեր, որ թուն մեղավոր ես և չես կրնար ընդունին իրեն փրկությունը։ Թողե, որ Աստված ները քեզի և ընդունի, որ ինքը ներեր է։ Չորրորդ, ամեն օր եղբայրս քույրս պետք է Տերոջը հետ խոսաս, Սուրբ Գիրք կարդալով և աղոտ կնելով։ Նայիր, քու կյանքիդ մեջ ինչ կա, որ քեզի կհեռացնե Հիսուսեն, այդ բաները գդրե։ Գացինով գդրե գցեց կյանքեդ դուրս։ Սիրիալներն են, սիրիալ մի նայիր, TV-ն անջադ է, TV-ն հանե շպրտետ ունետ դուրս, եթե ադի խանգարում է քեզի, որ Հիսուսին հետ խոսաս։ Աստծո խոսքը կարդա, Հովհաննես 8-րդ գլուխ 31-րդ համարի մեջ գրված է, որ ամեն օր պետք է կարդաս Սուրբ Գիրքը, որ աղոտ կնես, Ղուկաս 18-րդ գլուխ առաջին համարի մեջ կսե, աղոտ կրե, միտքը նորոգ է, Ռոմայացիս 12 գլուխ 2-րդ համարի մեջ կսե, որ վերանորոգ է միտքդ, հավատքդ զորացու, Եբրայեցիս 11-րդ գլուխ 6-րդ համարի մեջ կսե, հավատքդ զորացու, և մի մորնալ հարաբերություն ունենալ ուրիշներ քրիստոնյաներու հետ, ոչխարները խումբով կերտան, միասին կերտան, մեկ չեր տարամե մեկը մեկ կողմ, ուրեմն թուն Եբրայեցիս 10-րդ գլուխ 25-րդ համարը կարդա և ինչ որ գրված է ադիր է, քրիստոնյաները պետք է իրարու հետ հաց ուտեն, իրարու հետ ժամանակ անցկացնեն, ոչ թե շաբաթը մեկ անգամ 1-2 ժամ եկեղեցի մեջ կիրակի օրը չէ, անգեց զադար։ Եվ երրորդ, Աստծո ծրագիրը է, որ ինչ որ գործված է վերանորոգ է, եղբայրներ գրված է Գաղատացիս 6-րդ գլուխ, առաջին երկու համարներու մեջ։ Եղբայրներ, եթե մարդը մեղքերու մեջ է, դուք որ հոգևոր եք, իրեն բռնեցեք և բերեք հոգևոր քաղցությունով, իրեն օգնեցեք, որ ետ կա շիտակ ճամփայի մեջ, անանք գրված է, և որ չթողեք, որ դուք փորձության մեջ ինակ, at եղբայրին երթասն է բերելու տուն, եկեղեցի, թուն մի են սխալ քայլեր, փորձ չի, չնես մեղք, որ իրեն բերես եկեղեցի, Գաղատացիս առաջին 6-րդ գլուխի առաջին երկու համարները։ Եվ մի մորնակ, որ քու աբակատ Հիսուս երկնքի մեջ արդեն ծրագրեր է, դու նշինում է քո համար հիմա մորցիր անցյալի մեղքերդ, նոր մարդ ես, լվացվել ես, նոր կյանք ունիս, երջանիկ կյանք, և վերջապես հավատարիմ գեցիր։ Մատթեոս 10-րդ գլուխ 22-րդ համարի մեջ կսե, դուք քաջ եղեք, քանի որ ձեր թշնամին Սատանան
Այրուցի նման է, որ կփնտրե որում պիտի գուն պիտա։ Ամեն կողմ գերտա գնայ ով դգարը, որ իրեն դանի թժող։ Ուրեմն քաչ եղեք։ Առաջին Պետրոս 5-րդ գլուխ 8-րդ համարի մեջ կսեր քու ժայրը Հիսուս է, ժայրին վրա հիմնվիր, Քրիստոսի վրա։ Եվ Հեբրայացիս 2-րդ գլուխ առաջին համարի մեջ կսեր ասոր համար մենք պետք է ուշադրություն դարձնենք ինչ որ լսեցինք։ Այսօր ինչ լսեցինք դեռ ուշադրություն տրամադրեք։ Հիսուս կլսեք որ քեզի թուն իրեն պիտի հնազանդիս կամ չի հնազանդիս։ Երբ որ մեկը հարաբերության մեջ է Հիսուսը ինքը գիտե որ Աստված իր փրկիչն է, ով է իր հովիվը։ Թուն գիտես քո հովիվը ով է։ Հիսուս հին ետևեն քայլում ես կամ կհերանաս կոր օրեօր Հիսուսեն հերու թեպի սատանան։ Թուն գիտես որ պետք է փրկվիս, որ պետք է Աստված լակու հայրդ եւ պետք է իրեն հնազանդիս։ Նույնիսկ եթե քո հավատքը տգար է հիմա եղբայրս, քույրս, վնաս չունի, գրնաս ետ վերականգնեցնել այդ հավատքը, հիմնել Հիսուսի վրա, մոդենալ Աստծո, ինքը կսպասե որ քեզի փած ցերքերով որ ընդունի։ Մի հետացքեր, մի ցկցքեր, քանի որ գրնաս գործընծնել յանքդ եւ թժող կերտալ, փոխանակ երկինք երթալու։ Այսօր եղբայրս այսօր նորոք է քու ուխտդ դերոջ հետ, ասե սիրտիդ մեջ որ ես Հիսուսին պիտի հնազանդիմ, ասե դեր քեզի գսիրեմ, գիտեմ որ ես մեղավոր եմ, սխալներ կրի, ները ինձի, դեր ընդունիր ինձի, ես կուզեմ քու որդիդ ըլլալ, քեզի կուզեմ հնազանդիմ, եւ ընդունիր ինձի դեր նորոք է իմ սիրտս, իմ հավատքս, ես քեզի պիտի հնազանդիմ, Հիսուս կսիրե որ թուն իրեն պիտի հնազանդիս, ատիկ ուզել լսել իրական չէ, որ իր հետևողներ իրեն պիտի հնազանդին, նոր սիրտ խնդրե եւ պիտի տա, ինքը մերավ քու մեղքերուդ համար, եւ Սուրբ Հոգին քեզի պիտի առաջնորդե, որ շիտակ որոշումներ տաս, ասկից ամեն մեկ քայլ որ կառնես թուրներեն ելլալեն հետո, որ շիտակ ընդրես, ինչ որ պիտի ելես, որ սխալ քայլեր չառնես, աղոթեք։ Փառք ուզանք քեզի Տեր Հիսուս։ Շնորհակալ ենք որ մեզի խոսք բերիր, որ Աստված կամը լսենք, շնորհակալ ենք որ դու մեր հովիվն ես, մենք քու ոչխարներդ ենք, կխնդրենք որ որպես ամեն մեկ անդամիկ, ամեն մեկ անձ որ հոսքը գտնվի, քու օրհնություններով օրհնե, ները մեր մեղքերը, ով մեզի զորացուր որ առաջին գիտնանք որ պետք ունենք քեզ մեներություն խնդրելու, խոստովանենք մեր մեղքերը, խոնար հոգիս շնորհե, մեր մեղքերը ները մեզի ուժ դուր որ հաղթեք սատանային եւ որ մեզի փորձե եւ մեր հարևաններուն, մեր հարազատներուն, մեր ընկերներուն համար աղոթեք եւ լավ օրինակը լակ որ իրենք արքան եւ քեզի ճանչնան ասե մեր ուզածը որ ելինք տեսնենք իրարու ոչ թե ամենամեծ հարուստը լակ եւ դժոխք երտանք ները մեզի եւ օգնե Հիսուսի անունով կխնդրենք դու շնորհե մեզի ամեն Հայր պատիվ ու զորություն, օրհնու և Սուրբ Հոգուն, միասնական երրորդության, փառքի բարձրուս, փառքի բարձրուս, փառքի բարձրունս հավիտյան, Parki Bartus, miasnakan yerortucan, ordu Yesur Bokun, ordu Yesur Bokun, ordu
Alleluia, Alleluia, Amen, Amen, Alleluia, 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 Amen, Amen, Alleluia, Amen, Alleluia, Amen. Եվ հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը ամեն մեկիս հետ լինի, գնանք խաղաղությամբ, Աստված օգնի մեզ, ամեն։ Տեր օգնի, կարող եք նստել։ Շնորհակալ եք Բաբելի, Աստծո խոսքի մատակարարման համար, նաև մեր բոլոր նյութերը պետք է այսպիսի պատգամներ լինեն, որ հանկած Աստված չանի, մեկը շշկրվի ու հավիտենական կորուստ ունա։ Ուրեմն, երկար տևեց, կարճ տևեց, դու կարևորը ստացիր։ Հիսուսը եկավ մեկ անմահուկին փնտրելու, գտնելու, ոչ միայն քեզ, այլ նաև քո սիրելիներին։ Եվ այնքան պետք է ասենք, մինչև որ բոլորի սիրելիները դարձի գան ապաշխարեն, Աստված օգնի։